Ես Ալվարդն Պողոսյան, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի կամ ՅՈՒՆԻՍԵՖ-ի կրթական ծրագրերի բաժնի ղեկավարը, կրթության ոլորտի մասնագետ։ Այս շատ կարճ հակիրճ պրեզենտացիայի ժամանակ կփորձենք պատասխանել այն հարցերին, թե որոնք են ներառման ասպեկտները։ Դուք տեսնում եք, արդեն ես հարցը ձևակերպել եմ, դրանք ֆիզիկական, ուսումնական, սոցիալ-հոգեբանական ասպեկտներն են եւ դրանց տարբերությունները, ինչ բացառիկ դեր եւ նշանակություն ունի սոցիալական ներառումը կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների զարգացման համար եւ ինչ դեր ունեն դպրոցները եւ ուսուցիչները։ Ուզում եմ պրեզենտացիաս նախ սկսել հենց ասպեկտների վրա շեշտադրում կատարելով։ Ինչպես նշեցի, ներառման ասպեկտները, դրանք հոգեբանական, սոցիալական, ֆիզիկական եւ ուսումնական ասպեկտներն են։ Ես շատ կարճ ձևակերպեմ, թե մեզ ինչ է ասում գիտությունը։ Տեսեք, ֆիզիկական ներառումը բոլոր երեխաների համար կրթության մեջ մասնակցության հավասար պայմանների ստեղծումն է, միջավայրային պայմանները նկատի ունեն, նաև օրենսդրական դաշտի ապահովումը։ Տեսեք, Հայաստանը մեր տարածաշրջանում առաջադեմ առաջատար երկրներից մեկն է, որովհետև ես նկատի ունեմ նախկին սոցլագերի երկրներում, նաև եվրոպական շատ երկրներում մեր օրենքով բոլոր դպրոցները բաց են բոլոր երեխաների համար։ Այսինքն ֆիզիկական մաչելիության, եթե նայենք եւ օրենքի սահմաններում դա հնարավոր է թե չէ, այո, որտեվ դպրոցը կարող է լինել մաչելի, բայց օրենքով թույլ չտա, բայց մեր օրենքն ասում է, որ ծնողը կարող է եւ իր ցանկությամբ ցանկացած դպրոցում իր երեխայի կրթությունը կազմակերպել։ Ուսումնական ներառումը ենթադրում է ուսման առանձնատուկ պայմանների ապահովում, աջակցող ծառայությունների, խելամիտ հարմարեցումների, ուսումնական նյութի համընդհանուր ձևավորում։ Հիմա այստեղ էլ ասեմ, մենք էլի շատ հաջողություններ ունենք, մենք այսօր ունենք մանկավարժ հոգեբանական աջակցության ծառայություններ, որոնք կարողանում են այդ աջակցող ծառայությունները ապահովել երեխաների ներառումը ապահովելու համար։ Ինչ գալիս է սոցիալական եւ հոգեբանական ձևակերպումներին, ապա սոցիալական ներառումը սահմանվում է որպես երեխաների իրենց նախընտրած հասակակիցների հետ սոցիալական շփումների փորձառություն ունենալը, հնարավորություն ունենալը սոցիումի մեջ պատկանելության զգացում ունենալը, առարկային սոցիալական դեր ունենալը հասարակության մեջ եւ այդ դերը իրականացնելու համար նպաստավոր պայմաններ ունենալը։ Իսկ հոգեբանական ներառումը դա խմբի մեջ արժևորված, ընդունված անդամ զգալն է։ Կարծում եմ, այս կարճ ձևակերպումների հետ համաձայն կլինեք։ Իհարկե, պետք է հաշվի առնել նաև, որ երբ մենք խոսում ենք ներառման մասին, պիտի հաշվի առնել ներառման միկրոհամակարգերը։ Այդ տեսեք, ցանկացած երեխա կրթության առանձնատուկ պայման ունեցող կամ չունեցող բոլոր երեխաները մի միկրոհամակարգից մյուսին անցնելիս կարիք ունեն այդ սահուն անցումը ապահովելու։ Ամեն դեպքում երեխայի առաջին միջավայրը դա ընտանիքն է, դա համայնքն է, որտեղ երեխան ծնվում է, որտեղ երեխան ապրում է։ Հաջորդը դա անցումն է նախադպրոցական հաստատություն, լավագույն դեպքում, եթե դրա հնարավորությունը կա Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք նայում ենք 3-ից 5 տարեկան խմբին, 54% է ներգրավվածությունը, ստացվում է մոտավորապես կեսը երեխաների, կեսի համար առաջին միջավայրը, որտեղ նրանք սոցիումի մեջ լինելու, սոցիալիզացիայի հնարավորություն են ստանում, դա դպրոցն է դառնում։ Եվ այս առումով շատ կարևոր է դպրոցի ուսուցիչների դերը այդ սոցիալիզացիան ապահովելու համար։ Եվ մյուս կարևոր միկրոհամակարգը դրանք դա հասակակիցներն են, հասակակիցների հետ հավասար շփման միջավայրի ապահովումն է։ Տեսեք, այս միկրոհամակարգերը սրանք կարևոր ասպեկտներ են, նաև այդ սոցիալական, հոգեբանական, ֆիզիկական եւ ուսումնական ներառումը դրանց մեջ համակարգված եւ մտածված քայլերի հաջորդականություն ապահովել, որպեսզի մենք կարողանանք երեխայի սոցիալական ներառումը, սոցիալ-հոգեբանական ներառումը ապահովենք։ Մեր կրթական համակարգում դուք էլ ուսուցիչներ եք, ես հասկացա, դուք կասեք, մենք ավելի շատ ուշադրություն ենք դարձնում ուսումնական գործընթացում երեխային ներառելուն, քան հոգեբանական կամ սոցիալական ասպեկտներին։ Ֆիզիկական ներառման առումով էլ կարող եմ ասել, որ էլի դպրոցի տնօրինությունը գոնե թեկահարթակ կառուցելու, որոշ սանհանգույցներ մաչելի դարձնելու առումով ավելի շատ ուշադրություն է դարձնում դասասենյակի դրսի միջավայրի հարմարեցմանը, քան դասասենյակի ներսի միջավայրային հարմարեցումներին, որոնք էլի եմ ասում, շատ պարզ ձևերով կարելի է կազմակերպել։ Ընդամենը
դասասենյակի դասավորությունը, սեղանների, աթոռների դասավորությունը փոփոխելով։ Սակայն էլ ինչպես կազմակերպության ներկայացուցիչը նշեց այսօր, եւ նաեւ նախարարը նշեց, ուսուցիչներին առջև լիքը պահանջներ են դրվում նոր չափորոշիչներով, բայց այդ պահանջները իրականացնելու համար ցավոք սրտի ուսուցիչը միշտ զգում է գերլարված եւ չի հասցնում մտածել շատ պարզ բաների մասին, որոնք կարելի իհարկե իրականացնել։ Հիմա ներառման միկրո համակարգերում կարևոր է շատ հաշվի առնել, որ մի միկրոհամակարգում ստեղծված կապերը եւ փորձառությունները պիտի տեղափոխել մեկ այլ միկրոհամակարգ։ Այսինքն, երբ երեխան ընտանիքից եկավ դպրոց, շատ կարևոր է, որպեսզի դպրոցը հասկանա, թե երեխան ընտանիքում ինչ հնարավորություններ է ունեցել, ընտանիքում ինչպես են վերաբերվում երեխայի կրթության կազմակերպմանը, ինչպիսին է վերաբերմունքը ընդհանրապես երեխայի նկատմամբ, երեխայի ուժեղ եւ թույլ կողմերը։ Այսինքն, այս անցումը ապահովելու համար շատ կարևոր է, որ ընտանիք եւ դպրոց այս կապը ստեղծվի եւ երեխայի հասակակիցները, կան արդյոք համայնքում երեխաներ, որոնք այս երեխայի հետ միասին եկել են դպրոց, եւ ինչպիսին է այդ հասակակիցների փոխհարաբերությունները, եւ այդ հասակակիցների փոխհարաբերությունները փորձել դպրոցական միջավայրում ավելի ուժեղացնել, որպեսզի երեխան իրեն կարևորված զգա։ Սոցիալական եւ հոգեբանական ներառման առումով շատ կարեւոր է հատկապես կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաների համար եւ հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Ես ուզում եմ շեշտել հատկապես հաշմանդամություն ունեցող երեխաները, որովհետեւ այդ սոցիալական ներառումից շատ ավելի մեծ օգուտներ ստանում են հաշմանդամություն ունեցող երեխաները եւ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաները։ Ինչու ենք մենք Հայաստանի կրթական համակարգում, երբ խոսում ենք ներառման մասին, միշտ նկատի ենք ունենում հաշմանդամություն ունեցող երեխաներին, որովհետև բոլոր հետազոտությունները ցույց էին տալիս, որ սա ամենամեծ խումբն էր երեխաների, որոնք կրթության իրավունքի իրականացման առումով խտրական վերաբերմունքի էին արժանանում, որտեղ նրանց կրթությունը կազմակերպվում էր հատուկ դպրոցներում։ Հայաստանի հասարակությունը, համասեր հասարակությունը, մենք չունենք շատ ազգային փոքրամասնություններ, մեր հիմնական խնդիրները փաստորեն հաշմանդամություն եւ սոցիալական խնդիրներ կամ ճգնաժամային ընտանիքներում հայտնված երեխաները կարող են լինել, եւ շատ փոքր թիվ են կազմում ազգային փոքրամասնությունները։ Վերջին տարիներին մենք նաեւ ունեցանք փախստականներ Սիրիայից եւ խնդիր ունեցանք այս խմբի երեխաների ներառման առումով, ինչպես սոցիալական, այնպես էլ ուսումնական միջավայրերում, եւ սրանք մարտահրավերներ էին, որ մեր կրթական համակարգը առաջ դրված էր։ Տեսեք, ներառման համակարգերու էլի սոցիալական ներառման համար շատ կարևոր է, ասեցինք, արժևորված զգալը, արժևորված հասակակիցների մոտ, արժևորված ուսուցչի կողմից, իսկ սրա համար մենք առաջին պրեզենտացիան, որ դսեցինք, Էլեանորի կողմից արված, էլի ամենալավ գործընկերը կարող է լինել աշակերտը, ամենալավ գործընկերը կարող է լինել երեխան, որի հետ անմիջական շփման միջոցով կարելի է հասկանալ, որոնք են նրա կարիքները, որոնք են նրա սովորելու հնարավորությունները, ուժեղ եւ թույլ կողմերը։ Մյուսը ներգրավվածությունն է։ Շատ կարեւոր է, որ ուսուցիչները կարողանան իրենց դասերը կազմակերպելիս բոլոր աշակերտներին հավասարապես ներգրավել, ու հատկապես ներգրավել այն աշխատանքներում, որը երեխայի հետաքրքրության շրջանակներում է։ Մյուս կարևոր ասպեկտը ներառական միջավայրի հասանելիությունն է։ Երբ մենք խոսեցինք էլի այդ ֆիզիկական հասանելիության մասին խոսեցինք, շատ կարևոր է, որ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաները եւ հատկապես էլի եմ ասում հաշմանդամություն, որտեղ մեր այնուամենայնիվ եկեք ընդունենք մեր կրթության համակարգում, մենք այս պահին այդ խնդիրն ենք լուծում, ֆիզիկական մաչելիությունը ապահովել խաղահրապարակներում, ֆիզիկական մաչելիությունը ապահովել սպորտ դահլիճներում, որը միշտ չի, դուք ձեր փորձից էլ կարող եք ասել, մենք այդ խնդիր ունենք, գրադարաններ կամ հանդիսությունների դահլիճներ, որպեսզի երեխան իրեն գնահատված զգա եւ իր նկատմամբ արժևորված վերաբերմունք զգա, հակառակ դեպքում երեխան իրեն պիտի զգա օտարված եւ հնարավորություն չունենալով մասնակցել սպորտային միջոցառումների, թեկուզ որպես դիտորդ կամ որևէ մշակութային միջոցառումների, եւ վերջինը, որին կուզեք էլի ուշադրություն դարձնել եւ որի մասին խոսեց նաեւ Էլեանորը, հնարավորություն տալ եւ կարծեմ
նաև Արամա Փարչանյան, ես իր ելույթը կարողացա լսել, հնարավորություն տալ, որ երեխաները ինքնուրույն ինչ-որ մարտահրավերների հանդիպեն և այդ մարտահրավերները փորձեն հաղթահարել։ Փորձը ցույց է տալիս, որ և մենք բոլորս էլ դուք ձեր կյանքից, ձեր փորձից կարող եք ասել, որ մենք միշտ ոչ բոլոր սոցիումներում, որ ոչ բոլոր միջավայրերում է, որ ընդունված ենք, և եղել են դեպքեր, երբ մենք մեզ մերժել են աշխատանքի ընդունվելիս են մերժել, չգիտեմ, դասարանում դպրոցում ենք խտրական վերաբերմունք զգացել մեր նկատմամբ, բայց կարևորը, որ ցանկացած անհատ զգա այդ խոչընդոտները, այդ մարտահրավերները, և ինքը այդ մարտահրավերները հաղթահարելու հնարավորություն ունենա։ Այսօր մենք ինչ ենք տեսնում, թեկուզ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաները նկատմամբ, նրանք շրջապատված են գեր ուշադրությամբ դպրոցում, մենք մեր բազմամասնագիտական թիմերը նրանց հետ առանձին պարապմունքներ են անցկացնում, սա անհրաժեշտ է, բայց պետք է սահմանափակել այդ առանձին պարապմունքները և ավելի շատ երեխային բերել դասարան դասասենյակ և հնարավորություն տալ շփվելու այն միջավայրի հետ, որում նա հետո որպես անհատ արդեն մտնելու է հասարակություն։ Եվ նաև ծնողների հետ այստեղ աշխատանքն է կարևոր, որտեղ ծնողներն են այդ պահանջը դնում այսօր կրթական համակարգի նկատմամբ, որ իմ երեխայի հետ պիտի մասնագետը աշխատի ոչ թե կես ժամ, այլ մեկ ժամ, չգիտեմ, ավելի շատ ժամանակ հատկացնի։ Սա մարդկայնորեն հասկանալի է, բայց մյուս կողմից ծնողին պետք է հասկացնել, որ ինչքան մենք առանձնացնենք հո երեխային սոցիումից, այնքան երեխայի սոցիալիզացիան շատ ավելի դժվար է գնալու, այնքան ավելի դժվար է լինելու երեխայի համար հարմարվել միջավայրին։ Եվ եթե մենք ուզում ենք իրականացնել ՄԱԿ-ի մանկական կոնվենցիայի հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիայի այս հոդված 24-ում դրված պահանջը, որ հաշմանդամություն ունեցող անձանց կրթությունը պետք է այնպես կազմակերպվի, որ նպաստի նրանց ներգրավվածությանը, սատարի նրանց արժանապատվության և ինքնագնահատականին, ինչպես նաև անհատականության ձևավորմանը, խթանի ունակություններ և ստեղծագործական կարողություններ, ապա մենք պիտի ապահովենք սոցիալական, կրթական, հոգեբանական և ֆիզիկական ներառումը այն երեք միկրոհամակարգերում, որի մասին ես խոսեցի։ Ես ուզում եմ այս սլայդը ցույց տալ, դուք տեսել եք սոցիալական հավասարության և ներառական կրթության մասին նմանատիպ շատ սլայդներ, բայց ինչու ես կարևորեցի հենց այս սլայդը։ Երբ մենք խոսում ենք սոցիալական ներառման մասին, սա ոչ միայն հավասարություն է, այդ տեսնում եք առաջինը, հա, այստեղ հավասար մենք հնարավորություն ենք այսօր տվել, որ մեր բոլոր երեխաները լինեն դպրոցում, այլ մենք արդարացի հավասարության մասին պիտի մտածենք, այսինքն յուրաքանչյուր երեխայի տանք հնարավորություն, որ նա կարողանա օգտվել այն արդյունքներից կամ այն պտուղներից, որ նրան առաջարկում է այսօրվա կրթական համակարգը։ Հակառակ դեպքում մենք չենք կարող խոսել, ուղերձներ եմ, որ ես առանձնացրել եմ մի ձեռնարկից, որը 2016-18 թվականներին մշակվել է Մինիսոտայի համալսարանի փորձագետների և մանկավարժական համալսարանի փորձագետների համատեղ ջանքերով, և ենտեղ կա մի հատուկ գլուխ նվիրված սոցիալական ներառմանը, ես իհարկե այսպես ծաղկաքաղ է արել, գիրքը շուտով հասանելի կլինի երևի մինչև տարվա վերջ նաև հայերեն լեզվով, կարաչարկի ձեզ հետևել UNICEF-ի կայքերին, կտեղադրվի էլեկտրոնային հարթակում, և տեսեք, ուղերձներն են, որ պետք է հավատալ, որ ներառումը հնարավոր է, մենք լավ օրինակ ունեինք, պետք չէ կարծել, որ միայն ֆիզիկական ներկայությունը պիտի ապահովի այդ երեխայի մասնակցությունը գործընթացներին, պիտի ունենալ գործողությունների հստակ ծրագիր, որը ցավոք սրտի մենք ինքներս էլ որպես UNICEF լինում ենք դպրոցներում, բայց ոչ միշտ է, որ տեսնում ենք, ԱՕՊ-ը, որի մասին Տիկին Մուրադյանը նշեց, ցավոք սրտի որտեղ որ լրացվել է այնտեղ էլ մնում է, այդպես էլ չլրացված չկա կապ ԱՕՊ-ի մածապի միջև, և սա միայն իմ կարծիքը չի, սա նաև շատ փորձագետների կարծիք է, շատ դժվար է հասկանալ մածապը ինչպես է աջակցում ԱՕՊ-ի իրականացմանը, ուսուցիչը իրեն տեր չի զգում ԱՕՊ-ի, էլի ԱՕՊ-ը կարծես թե բազմամասնագիտական խմբի կամ հենց թեկուզ մանկավարժահոգեբանական աջակցության խմբի խնդիրն է, բայց ուսուցիչը պիտի տեր կանգնի այդ ԱՕՊ-ին, ուսուցիչը կապում է երեխայի բազմամասնագիտական թիմի հետ, նա դուրս է մղվում այդ գործընթացից, նա ինքն իրեն դուրս է մղվում,
Ոչ է, բայց ուսուցիչի դերը ոչ միայն կապելը, բայց ինչու պիտի կապի բազմամասնագիտական թիմին։ Եթե ուսուցիչը տեսնում է, այստեղ վարքային խնդիր է բերեմ, դա ամենատիպիկ օրինակն է, որ երեխան դասին, չէ, վարքային խնդիր ունի, չի լսում դասին, չի կա… Ահա, տեսեք, առաջին հերթին ես, եթե ես ուսուցիչ եմ եւ երեխան վարքային խնդիր ունի, ես չեմ կարողանում իմ ձեռքի տակ ունեցած մանկավարժական մեթոդներով խոսելով երեխայի հետ, ընտանիքի հետ այդ հարցը լուծել, կարողանալ փորձել հետաքրքրել երեխային, նշանակում է լուրջ հոգեբանական խնդիր կա։ Ես այդ դեպքում կդիմեմ բազմամասնագիտական թիմի հոգեբանին, ասելով, որ այ ես խնդրում այսպիսի երեխա ունեմ, փորձիր երեխային հենց ուղղորդել այնպես, որ դասի ժամանակ կարողանա երեխան հետևել դասին, դասապրոցեսին։ Ես այդ դեպքում կդիմեմ, բայց ԱՕՊ-ը պիտի լինի իմ խնդիրը։ Երեխան կարող է վարքային խնդիր ունենալ, բայց կարող է շատ հրաշալի սովորել, եթե այդ երեխային մենք հետաքրքրենք դասով, դասապրոցեսով։ Ես էլի պրակտիկ փորձ ունեմ դասավանդման, դրա համար եմ ասում, ես չեմ խոսում որպես UNICEF, UNICEF-ի կրթական ծրագրերի պատասխանատու, ես ասում եմ մարդ, որը դասավանդման փորձ ունի, որը գիտի, որ եթե դու երեխային փորձես հետաքրքրել, փորձես ներգրավել դասի մեջ, հնարավոր չի, որ ամենաձանձրացող, ամենա վերջին նստարանին նստող երեխան էլ կհետաքրքրվի։ Ուղղակի այդ մեթոդների բազմազանությանն է պետք դրա պետել։